դատական օրենսգրքում նախատեսվում են որոշակի փոփոխություններ կապված էթիկայի եւ կարգապահական գործերով հանձնաժողովի կառուցվածքի, անդամների քանակի մասով, ինչպես նաեւ բանավոր քննարկման ժամանակ հնչած այդ սահմանափակող նորմերին հետադարձություն տալու մասով։ Իրականում դատավորների, ոչ դատավոր անդամների թիվը նախատեսում են 2-ից դարձնել 5, որի հիմնավորում որպես փորձում են ներկայացնել դատավորների կորպորատիվիզմի դրսևորման դեմն առնել, խթան հանդիսանալ, որ ոչ դատավոր անդամները շատանան, դրանով փորձեն իբր որոշակի հավասարակշռություն ապահովել դատավոր եւ ոչ դատավոր անդամների միջեւ։ Բայց ամեն դեպքում Վենետիկյան հանձնաժողովը մի շարք բանաձևերով հստակ ամրագրել է, որ չի կարող որևէ փոփոխություն, անկախ նրանից ինչ նպատակի է դա ծառայում, բերի դատավորների անկախության սկզբունքի խախտման։